た渡ず。Ժողովրդյան, ես ուզում եմ պարզաբանեմ, դուք տեսնում եք, որ մենք նույնիսկ մեր պատգամավորի թեկնածուները, քանի որ ժամանակի խնդիր կա, ռեգլամենտի խնդիր, նույնիսկ մեր պատգամավորի թեկնածուները չեն խոսում, մենք ոնց որ պլանավորել ենք, այդպես էլ տեղի կունենա, դուք կարող եք ձեր քաղաքում միշտ էլ արտահայտել, բայց խնդրում եմ, մանավանդ հուզական վիճակում եք, պետք չի ոչ մի բան անել, ես գիտեմ, որ դուք մեր կողմնակիցն եք, ոչ չեք անելու. Հույսունեմ բոլորդ ելու չեք ունենալու, այդի մարով ենտեր ժամանակ է։ Հանգելի առավերցին եք, սա հենիքում բոլա ինչ կատարում ամ մեր ես Հայաստանում, բարոս ձեզ ծարձյանի ժոլանակ, դուրը բացել էի, որ ձեզ ծարձյանի ձեզ ոթեն մեջ չգծեն, բայդ որ ես տակիցը պախասեց Ու ես խնդրում եմ, մեր Նիկոլ Փաշինյանի, ով մեր կողմից է ես բոլորին առաջ Նիկոլ Փաշինյանի խնդրում եմ, աղաչում եմ, ոտներն եմ գնում, որ երկու ամիսը մի հետ, ինքը ունենա ընդունելություն, որ ժողովուրդը ամեն իրակարծիքը գնան հայտնել, Չեմ ասկանում, սա ինչ քաղաքով, Հուրպատյան։ Ես, իմ երեխաները, բարոս ձեզ ծակսանի ժամանակ, ես ձեզ այդ խնդրեցի, որ իմ երեխաները, Hey, check!